Ինչու Հայաստանում մինչև հիմա չեն արտադրվել թուրքական բայրակտար անօթաչու թռչող սարքերի նման սարքեր։ Սա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանի այսօրվա ասուլիսի ժամանակ օդում կախված հարցերից էր։ Մեր հասարակության համար էլ շատ ցավոտ թեմա է, օրինակ այդ բայրակտարի թեման, հա։ Մենք պետք է հասկանանք այդ բայրակտարը քանի տարում եւ ինչ ֆինանսավորումներով է ստեղծվել։ Եթե մենք այդ հարցը մեզ չենք տալիս, ապա մենք հրաշք ենք սպասում, սիրելի հայրենակիցներ։ Պետք է իմանանք, որ ասենք հարյուրավոր միլիոնավոր դոլարներ են ծախսվել եւ դրանք ասենք տարիների ընթացքում է տեղի ունեցել, եթե ոչ տասնյակ տարիների։ Եկեք պարզ խոսենք, էլի Հայաստանում ասենք բարդ արտադրանքներ, քանի այդպիսի գործարան դուք գիտեք։ Կա արդյոք այդպիսի գործարաններ, նույնիսկ քաղաքացիական ոլորտում։ Մենք արտադրանք տալու լրջագույն խնդիրներ ունենք, թե որակի վերահսկողության, թե ստանդարտների, թե արտաքին շուկա դուրս գալու տեսանկյունից։ Նախարարը ստիպված էր պատասխանել եւս մեկ բարդ հարցի, ինչու հայկական հոպը չկարողացավ խափանել ադրբեջանական թուրքական անօթաչուների աշխատանքը։ Հակաօդային պաշտպանության միջոցների մասով ցանկացած զինատեսակ ունի իր արդյունավետության չափը։ Եթե դու ունես մեկ միավոր ենթադրենք, որը ունի 4 խոցող միջոց, բայց քո վրա գալիս է ենթադրենք 30 անօթաչու թռչող սարք, ինչ է անելու քո հակաօդային պաշտպանության միջոց։ Արդարացում չի սա, մարդ է, ժողովուրդ ջան, մենք այո, պարտվել ենք մարտում, անհավասար մարտում պարտվել ենք, կռվել ենք, պարտվել ենք։ Որոշ դրական կողմեր նախարարը նույնպես ներկայացրեց, օրինակ պատերազմի ընթացքում լայնորեն կիրառված հայկական ռազմական արտադրանքի թվում են հետախուզական անօթաչու թռչող սարքերը։ Հատկապես հետ ուրեմն ռազմետկայի համար նախատեսված անօթաչուները իրենց բավականին լավ են դրսևորել եւ դրա մասին մենք նաեւ ունենք զինված ուժերի կարծիքը իրենց կիրառման արդյունքում։ Այո, այս պատերազմի ընթացքում ըստ Արշակյանի հարվածային անօթաչուներ այս պատերազմի ընթացքում եւս հայկական բանակը կիրառել է, սակայն ավելի փոքր քանակությամբ, փորձնական, չեն հասցրել սերիական արտադրության դնել, բայց շուտով կանցնեն պետական փորձարկումների փուլի։ Հիմա արդեն կարող են մի փոքր ճակերտներ բացել հայկական օրինակ խոցող անօթաչուների դեպքում, փորձնական կիրառման մեջ արդեն իսկ կիրառվել են արհեստական բանականության ալգորիթմներ, որ հենց օբյեկտների ճանաչման, դրանց թիրախավորման համար։ Միաժամանակ հայկական ռազմարդյունաբերական ընկերությունները շուտով կկարողանան արտադրել հրետանու ամբողջ սինամթերքը, որ անհրաժեշտ է հայկական բանակին։ Տարբեր տրամաչափի ականանետեր, ականներ, ուրեմն հրետանային միջոցներ, հրետանային միջոցների սինամթերքներ արդեն իսկ տեղայնացված է արտադրությունը։ Արշակյանը գոհ է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի դասընթացներից, որոնք նախարարությունը կազմակերպել էր համաճարակի փուլում մարդկանց նոր հմտություններ տալու համար։ Հիմա նախատեսում են այդ դասընթացները վարել նաև զինծառայողների համար։ 2020 թվականի վերջում որոշում է ընդունվել, որպեսզի հայրենիքի սահմանները պաշտպանելիս ռազմական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած զինվորներին, ինչպես նաև մասնակիցների համար 18 ուղություններով իրականացող դասընթացները կազմակերպել անվճար հիմունքներով։ Նախարարը բոլորին հրավիրում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում աշխատելու, քանի որ միջին աշխատավարձը այնտեղ հասել է 580,000 դրամի, ընդ որում խոսքը մաքուր աշխատավարձի մասին է։